Հայկական ամենատարածված գորգերից մեկը դա վիշապագորգն էր, որի վրա մի շարք նախշերից բացի պատկերված էր վիշապ։ Ինչ է խորհրդանշել այն։ Հաղթանակ։ Գորգագործությունը հայկական ժողովրդական արվեստի ավանդական ճյուղերից է, որ թագավորության ժամանակ է հատկապես տարածված եղել։ Բագրատունի։ 14-րդ դարում ունեցել ենք մի քանի հայկական հուշագրավ հայկական գորգեր։ Նշեք, խնդրեմ, դրանցից մեկի անունը։ Անահիտ։ Ամենահին հայկական գորգը, որ մայրաքաղաքի թանգարանում է պահվում։ Վիեննա։ Որոշ հինավուրց հայկական գորգեր պահպանվել են մինչ այսօր։ Ինչպե՞ս է կոչվել ամենահին հայկական գորգը։ Եռախորան։